Մանկավարժական ինստիտուտից Գագիկ Ծառուկյանն ուղևորվեց Բարգավաճ Հայաստան կուսակցության Շիրակի մարզային խորհրդի գրասենյակ, որի բացման արարողությունն իրականացվեց հանդիսավոր պայմաններում։ Գագիկ Ծառուկյանը շրջեց գրասենյակում, ծանոթացավ պայմաններին։ Մարզային կառույցի ներկայացուցիչների խոսքերով այստեղ ստեղծված են աշխատանքային բոլոր պայմանները։ Քաղաքացիների ընդունելության համար հատուկ աշխատասենյակներ են նախատեսված։ Գագիկ Ծառուկյանը հույս հայտնեց, որ այս գրասենյակի միջոցով առավել արդյունավետ է դառնալու գյումրեցիներ Բարգավաճ Հայաստան կուսակցություն կապը։ Գյումրիում Գագիկ Ծառուկյանի վերջին հանգրվանը դրամատիկական թատրոնի շենքում էր, որտեղ հավաքվել էր կուսակցության ակտիվը, հանդիպումը մեկնարկեց կուսակցության հիմնով։ Ներկաները նախ տեսանյութի միջոցով ծանոթացան Բարգավաճ Հայաստան կուսակցության Շիրակի մարզային կառույցի մեկամյա գործունեության ընթացքում իրականացված միջոցառումներին, որոնք հիմնականում կյանքի են կոչվել Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ։